Ես սկսեցի աշխատել ֆինդուր աշխատելու, նորից եմ կրկնում, դա նորմալ բիզնես վարելու գաղափարախոսություն է, որ միջին և փոքր բիզնեսի ներկայացուցիչ է։ Թե չէ, եթե մենք խոսում ենք շենի մասին, և շենի սահմանագիծը հատելու և հասնելու ավելացված արժեքի հարկի դաշտում, ապա պետք է մենք նաև վիճակագրական տվյալներ ասենք։ Հայաստանի Հանրապետության տնտեսվարման դաշտում գտնվում է մոտ 80,000 տնտեսվարող, որից 60,000-ը գտնվում է դիտունքի շենը։ Մի քիչ ավել, մի քիչ պակասկան ազորը։ Լավ, ավելի ճիշտ ասեմ, 58,700 անպայման էլ է 1200 անգամ նշան, մինչև դեր չտարեթերով գնար։ 58,700-ից 34,000, եթե չեմ սխալում, ցույց են տալիս 2,400,000 դրամի շրջանառություն։ Այսինքն, որպեսզի իրանք հասնեին 58,000,000 շրջանառություն, իրանք կարային 25 անգամ բարձրացնել իրանք շրջանառությունը։ Այսինքն, շեմի մասին, որ խոսում են, պետք է նաև ունեն վիճակագրություն, այսինքն մոտ 34,000 տնտեսվարով ցույց էին տալիս 2,5 միլիոն շրջանառություն։ Եթե դա մենք իրականության մեջ խոսենք, մենք ասենք, որ պարզապես դա ծաղրելու է, որտեղ եթե 2,4 միլիոնը բաժնես 365 օրվա, ինձ թվում է, օրվա շրջանառ առևտուր չկա, ուչիտես ինչ են աշխատում։ Այսինքն, այստեղ կարևորագույն խնդիր կա, տալիս ենք այդ հնարավորությունը, ասում ենք, խնդրեմ այս հնարավորությունը, որպես դու կարողանաս ազատ աշխատել տնտեսվարում իրականացնելու, բայց նաև դրա հետ պետք է սահմանվի այդ հարի կանոնները, որովհետև եթե ես գտնում եմ, որ ՓՄԶ-ն պետք է լինի աջակցող, ՓՄԶ-ն դա պետք է լինի նաև տնտեսության հիմնական անշարժարիքները և այդ նախանշանները բերող, որպեսզի կարողանանք մենք ապահովել ցանկացած տնտեսական ձևը, նաև ինքը պետք է լինի աջակից լինի բոլոր մեր գործառույթներին և բոլոր նախաձեռնություններին։ Հիմա եկեք մենք փորձենք հասկանանք, որ ասենք մենք ինքը ուզում ասնել աշխատ ավելացված արժեքի հարկին կամ 5%-ի, եթե ինքը ՓՄԶ է, դուք ասում եք 118 միլիոնը քիչ է, մի քիչ ինձ համար անհասկանալի։ 5% ասեք, որ բարձր հարկ։ Գագաշենի համար ողունակությամբ 5%-ը, եթե մենք ասում ենք, ապա ես գտնում եմ, որ կա առավելագույն լավագույն տարբերակով 1.5%, այսինքն ՓՄԶ-ն նույն ձևի պետք է ունենալով այդ հնարավորությունը, ինքը պետք է առավելագույն փորձի, առավելագույն փաստաթղթավորի իր մոտի եղած, այսպես ասած, ամբողջ ապրանքները։ Մյուս հարցը, որ մենք ասում ենք, չկա ապրանքախմբերի որոշակի տեսակներ, որոնք որ ապրանքային ռեժիմով են անցել կամ ընդհանրապես թերի հայտարարման, բայց գործակալման ժամանակահատվածում կառավարություն որոշման մեջ ընդեղ հստակ նշած է, որ 8 կորդանով նշով չեն նշում կոապրատակ ցանկացեք, ասում են շոր, կամ ասում են ջինս, չեն ասում, ես ինչ մարկայի ջինս, ես ինչ չարցի ջինս, կամ կոշիկ, այսինքն իրանք կոշիկի անվանում են տալիս։ Եթե թերի հայտարարագրում ասում ենք, նաև այնտեղի պահանջող փաստիկն էլ ասում ենք, որ այդ բանն ասում են։ Այո, ձեր կներեք, բայց այդ քաղաքագրման պահանջը ես նախագծով դուրս է գալիս, այսինքն եթե նախկինում ենք ասում ենք, եթե դուրս ես չէ, եթե մենք օրենքը քննարկում ենք, այսպես նախագիծը, որ վաղը քննարկվի, դե հիմա ես դրա համար եմ ինձ ասում, այսինքն ասում եմ, այն զարգացման նախատիպից մենք եկել ասել ենք այս միջակայքի, որ մենք ասում ենք, եթե դու փաստաթուղթ ես ուզում, չէ՞ որ ինքը մենք ասում ենք 5%-ը բարձր, այո, ես մի քիչ սենց եմ նպաստում, էլ էլ բարձրի հետ կապված, այսինքն նաև ՓՄԶ-ն պետք է շահագրգի լինի ինքը առավելագույն փաստաթղթավորի իր ամբողջ շրջանառությունը, այսինքն որևէ մեկ գործընթաց, որևէ մեկ մոտեցում ստերային շրջանառություն կրճատելու և բանի հետ կապված իրականացնում է բացի վարչարարությունից նաև իրականացնում է տնտեսական ռիչակներով, տնտեսական գործիքներով, այնպես չի, որ ասենք ենթադրենք, այնպես չի, որ միանշանակ միայն խոշորը չտանեն փաստաթուղթը։ Ու համոզված չէ, որ մոտավորապես նույն չափով է փոքր չի վերցնում։ Այդ դիտարկմանը եկեք ես չհամաձայնվում։ Դե հիմա մի համաձայնվեք, եթե դուք համաձայնվեք, դուք չհամաձայնվեք, ի տարբերություն որ ասեմ, ես չեմ համաձայնվում։ Չէ, դուք գալու խնդիր չունեմ ես։ 34,000 տնտեսվարը ցույց է տալիս 2,5 միլիոն շրջանառություն։